18-ականը ներկայացնել կոտորակի տեսքով։ Եվ դու այստեղ 0.8-ը, այսինքն այս 8-ը կարող ես դիտարկել որպես 8/10-րդ, 8/10-րդ։ Այսինքն, եթե ես այն ներկայացնեմ կոտորակի տեսքով, այն կունենա հետևյալ տեսքը. 8/10-րդ։ Ինչպես տեսնում ես, եւ 8-ը, եւ 10-ը ունեն ընդհանուր բաժանարար, որն է 2-ը։ Եվ համարիչը եւ հայտարարը բաժանենք 2-ի, որպիսի չփոխվի մեր կոտորակի ընդհանուր արժեքը, այսինքն մենք ստանանք նորից համարժեք կոտորակ։ Եվ 8-ը բաժանած 2-ի հավասար է 4, եւ 10-ը բաժանած 2-ի հավասար է 5։ Այսպիսով 0.8 10-ը հավասար է 4/5-ի։ Առաջադրանքը կատարված է։